Որտիս 7 բանկային կորպուսի ժանգետային զինծառայող արվել հուլիսյան 20 թվի հուլիսյան մարտերին մասնակցել բոլորս գիտենք ինչ տեղի ունեցավ այդ ժամանակ ինչ արդյունքներ գրանցեց 7 բանկային կորպուսը մեր այսպես կոչված գերագույն գլխավոր հրամանատարը 20 թվի սեպտեմբերի 21-ին երբ որ Պարգևատրման արարողություն էր անում, ինչպիսի բառերով էր նկարագրում բանակային կորպուսի հաջողությունները։ Գիտենք, որ ամենա մարտունակ ու պատրաստված կորպուսն է եղել 3-րդ բանակային կորպուսը, շնորհիվ Խաչատուրովի, ու տեսնելով ես այն կարծիքին եմ եկել, որ այն եզրակացության եմ եկել, որ տեսնելով հուլիսյան մարտերի արդյունքը եւ ինչ պոտենցիալ ունի այդ կորպուսը միտումնավոր ձևով 44-օրյա պատերազմի ժամանակ բանակային կորպուսը ամբողջությամբ թույլ չտվեցին որպեսի մասնակցի կռվին մասնատելով կորպուսը մասմասանելով տարան տարբեր տեղեր ինչը ավելի թույլ արդյունք պիտի ցույց տար ինչին մենք արդեն ականատես եղանք կարծում եմ սա միտումնավոր էր արված մեր եւ իրավական եւ ուժային կառույցները հիմա ծառայում են կոնկրետ մի հոգու ով ամեն ինչ անում է որպիսի բարոյազրկի բանակը թուլացնի ուժային կառույցը այսքան ես դա դրա մեջ միտումնավոր ու հիմա այս գործողությունները որոնք կատարվում են գեներալի հետ դրա ուղիղ շարունակությունն են